Ես Սոլակ Հակոբյանն եմ, բժիշկ հոգեթերապևտ։ Եվ այժմ իմ alter ego հոգեբանական օգնության կենտրոնից ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր ինձ հետ են եթերում։ Մեզ սպասում է հետաքրքիր աշխատանք, ես շատ եմ կարևորում եւ ցանկանում եմ, որ այդ աշխատանքը լինի ել ավելի հետաքրքիր ձեզ համար, ել ավելի արդյունավետ եւ ամեն մեր հանդիպումից, ինչպես եւ այսօր, դուք կարողանաք վերցնել ինչ-որ մի բան, էական չէ, շատ թե քիչ։ Կարևորն այն է, որ վերցնեք եւ դա օգտագործեք ձեզ համար։ Որպեսզի այն բորբոքի ձեր բոլոր պաշտպանական ուժերը, ձեր հզոր պահեստային հնարավորությունները, ձեր ներքին ռեսուրսները եւ դա օգտագործվի շատ ձեզ։ Որպեսզի դուք կարողանաք հաղթահարել ձեր բազմաթիվ դժվարությունները, ֆիզիկական, հոգեբանական եւ ամրացնել ձեր օրգանիզմի պաշտպանությունը, իմունիտետը։ Ձեր բերեք հիանալի ինքնազգացողություն, հաղթարեք հիվանդությունները, ապրեք կոմֆորտային եւ իհարկե երկար։ Չեմ կասկածում, որ հիմա կլինեն վատատեսներ, անհավատներ, քննադատողներ, դրանք մեզ չեն խանգարում։ Դուք էլ շատերին մի լսեք, ունեցեք ձեր սեփական համոզմունքը, այնպես ինչպես ես ունեմ իմ համոզմունքը, որը հիմնված է իմ մասնագիտական ունակությունների, ինտուիցիայի եւ մեծ աշխատանքային փորձի վրա։ Եվ ինչու՞ն է իմ համոզմունքը։ Նրանում է, որ ես գիտեմ մի մեծ գաղտնիք, ես գիտեմ, որ դուք շատ ուժեղ եք, ես գիտեմ, որ ձեր մեջ աստվածային ուժ։ Ես գիտեմ, որ դուք կարող եք ուղղակի առողջանալ, դա մեծ հրաշք է։ Այդ հրաշքը ես տեսել եմ տասնյակ հազարավոր անգամ, երբ մարդիկ առողջացել են նույնիսկ ամենադժվար համարվող, ամենածանր համարվող հիվանդություններից։ Աստվածային ուժ կա ձեր մեջ։ Հավատացեք ձեզ այնպես, ինչպես ես եմ ձեզ հավատում։ Ինչ եք հիմա նստած, մի քիչ տխուր, լարված, եղեք անհոգ, ազատ, ժպտացեք, մենք միասին գնալու ենք առաջ, դեպի հաջողություն։ Ամեն անգամ մեր առջև մենք դնում ենք այդպիսի շատ կարևոր, շատ դրական նպատակներ, կյանքը դարձնել ավելի հետաքրքիր, առողջ եւ երկար, եւ դա անպատգոր խոսքեր չեն, կրկնեմ, ես հազարավոր անգամ եմ դա տեսել։ Դուք լավ գիտեք կամ տեսել եք ինչպես են մարդիկ օգտում ջրհորից։ Պարանով դույլ են իջեցնում ջրհորի խորքը, լցնում են այդ դուրը ջրով ու հետո բարձրացնում են վեր։ Մենք ունենք մեր կախարդական դույլը եւ որոշ հոգեթերապևտիկ տեխնիկաների միջոցով կարողանում ենք սուզվել հոգու ամենախորը շերտերը։ Դեռ ձեր ուժերն են, ձեր պահեստային հնարավորություններն են, ձեր գանձերն են։ Ալի Բաբայի քարանձավում ինչքան այդքան գանձեր, ինչքան ձեր հոգու խորքում։ Երբ մենք կարողանում ենք հասնել դրան եւ բերել դեպի մակերես այդ կախարդական ջուրը, ձեր ներքին ռեսուրսները, հնարավորությունները, ապա նրանց դեմ ինչպես ասում են խաղ չկա, ամեն ինչ փոխում է օրգանիզմում, ամեն ինչ վերականգնվում, ձեր օրգանիզմը ունի հիանալ հնարավորություններ իրենք կարգավորելու, վերականգնելու, առողջանալու։ Հավատացեք ձեզ այնպես ինչպես ես եմ հավատում ձեզ։ Եվ ամեն ինչ լավ կլինի, առանց կասկածի։ Այսօր մեր աշխատանքը
Ինչպես միշտ կլինի երկու մասից։ Սկզբում իսկ պատասխանեմ ձեր հարցերին, որ արդեն ստացել եմ աշխատանքային խումբը կամ հիմա կարող եք զանգահարել, կարծես թե հեռախոսը պետք է հիմա տեսնեք էկրաններին։ Իսկ հետո մենք կացնենք արդեն պրակտիկ մասին, երբ միասին կախարդական թրիչ կատարենք ու կասնենք մեր մեզ նպատակների։ Եվ այսպես մենք ստացել ենք բազմաթիվ հարցեր, հետաքրքիր, եւ ես ընդունում այն հարցերը, որոնք շատ լինեն ուզում։ Այդ տեսեք Նայրան հարցնում է, եթե դժվար չէ ավելի շատ խոսեք նևրոզների մասին, շատ ենք խոսել, այնքան ենք խոսել, բայց ելի պետք է, որովհետև սրանք այսօր ամենատարածված հիվանդություններ են, վերջին 50 տարվա ընթացքում նևրոզները երկրագնդի վրա ավելացել են 62 անգամ, ինչ հետ է դեռ կապված, կյանքը գնալով դառնում է լարված։ Ամեն անգամ ենք դա նշում ենք, դա իսկապես դժմարտություն է։ Վերջին 100 տարվա ընթացքում ինֆորմացիոն միայն լարվածությունը ուղեղների վրա ավելացել է 10 միլիոն անգամով։ Եվ ելի բազմաթիվ գործոններ կա, որոնք բացասական են ազդող, սոցիալական գործոններ, հոգեբանական գործոններ։ Իսկապես ինչ է նևրոզը իրենց ներկայացնում։ Ես փորձեմ այսօր ձեր հետ խոսել շատ կենսական լեզվով, առանց բժշկական տերմիններ օգտագործելու, որպեսզի ամեն ինչ լինի ավելի հասկանալի։ Գիտեք, մարդկանց կյանքի էվոլյուցիայի ընթացքում, մարդկության զարգացման էվոլյուցիայի ընթացքում մեր մեջ ձևորվել է մի հզոր մեխանիզմ ու շատ կարևոր, պաշտպանական, կյանքը պաշտպանող։ Դա ադապտացիան է, հարմարվելն է կյանքի պայմաններին։ Մենք հարմարում ենք մեր կյանքին տարբեր մակարդակներով, ֆիզիոլոգիական մակարդակով, օրինակ մեր հյուսվածքները, բջիջները, օրգանները հարմարվում են ամառվա շոկին, որպեսզի գերջերմություն չլինի, օրգանիզմը չայրվի ուղղակի այդ շոկից։ Իսկ հետո հարմարում ենք ձմռան սրտին, որպեսզի չսրտահարվենք։ Դա ֆիզիոլոգիական մակարդակով։ Հարմարում ենք նաև հոգեբանական, սոցիալական, հույս ունենալով, որ հետո ամեն ինչ կփոխվի դեպի լավ։ Բայց ահա մեր կյանքում լինում են բազմաթիվ ստրեսներ, լարումներ, ցնցումներ։ Եվ հետո գալիս է մի պահ, երբ հանկարծ տարբեր ուղղություններով մենք չենք կարողանում հարմարվել։ 3 ուղղություն կա, որոնք կարևոր են մեզ համար։ Առաջինը դա ներընտանեկան հարաբերություններն են։ Երկրորդը դա սիրային կամ ինտիմ, երրորդը հասարակական, կոլեկտիվ ընկերներ։ Եվ երբ հանկարծ օրինակ ընտանիքում ստրես ենք ապրում եւ չենք կարողանում հարմարվել այն փոփոխությունների հետ, որոնք կան, այն հարաբերությունների հետ, որոնք ձևավորվել են, ուղղակի հնարավոր չէ։ Այս հարմարվականությունը խանգարվում է։ Այդ ժամանակ առաջանում է նևրոզը։ Ստրեսներից հետո ուժեղ միանվագ հաստող կամ փոքր չափերով, բայց երկար ժամանակ։ Նևրոզները դրանք դեզադապտացիայի հիվանդություններ են։ Անհատը չի կարողանում հարմարվի այն փոփոխություններին, կտրուկ, որոնք կայացել են իր տանը, իր ընտանիքում, իր սիրային հարաբերություններում, իր միջանձնային հարաբերություններում շրջապատի մարդկանց հետ։ Կա չէ այդպիսի մի վիճակ է, չես կարողանում այդպես ապրել ու զգում ես, որ ոչինչ չես կարող անել։ Երբեմն իհարկե դա թվացյալ է, սուբյեկտիվ է։ Ոչ մեզ նրանք ֆրուստրացիաներ, թվում է թե ոչինչ չես կարող անել, բայց դա արդեն սկիզբն է նևրոզի մեջ։ Ասում ենք նևրոզը, բայց դե մեկ հիվանդություն չէ, դա մեծ խումբ է հիվանդությունների։ Առաջ մենք հաշվում ենք 3 նևրոզներ, հետո դարձան 4,
հիմա մինչև 16, 17, 18 է հասնում, ամենատարբեր։ Եվ պաստորեն նևրոզները այդ հիվանդություններն են, որի ժամանակ մենք կոնֆլիկտի մեջ ենք մտնում շրջապատի հետ, ծնցումներ ապրելով, իսկ հետո այդ կոնֆլիկտը մտնում է մարդու հոգու խորքը։ Այսինքն, առաջանում է պայքար հոգու խորքում, մեր հոգեկան ուժերը, որ պետք է իրար հետ աշխատեին, համատեղ, իրար փոխարինելով և դրանով ձևավորեին հոգեկան առողջությունը, մտնում են պայքարի մեջ, մտնում են կոնֆրոնտացիայի մեջ։ Անհատը ապրում է անհաշտ, ինքը իր հետ, իր տարբեր եսերը ապրում են անհաշտ, այս է նևրոզը, ներքին պատերազմ։ Եվ իհարկե այդ բախումներից առաջանում են բազմաթիվ գանգատներ։ Եվ հոգեբանական մակարդակով, և սոմատիկ կամ ֆիզիկական, նաև թուլությունն է ընդհանուր, և աշխատունակության անկումն է, և վատ տրամադրությունն է, և տարբեր վախեր, տագնապներ, կպչուն մտքեր, և սրտխփոց, ճնշման տատանումներ, անքնություն, ստամոքսի աղիների մոտ աշխատանք և ելի տարբեր, գիտեք, նևրոզները դա ամբողջ օրգանիզմի հիվանդությունն է, համարյա բոլոր ֆունկցիաները մասնակցում են, և դրա համար էլ գանգատները լինում են շատ խայտանորեն։ Պաստորեն այստեղից էլ կարելի է եզրակացնել, որ բուժումը կայանում է նրանում, որ պետք է բոլոր այդ ուժերը իրար հետ հաշտեցնել, և կատարում է այդ հաշտեցումը մարդիկ առողջանում են։ Սա էլ մեր նպատակն է, իմ նպատակն է, ամեն մեկիդ հոգում գնալ այդ հաշտեցման, որպեսզի դուք ապրեք ինքներդ ձեր հետ ներդաշնակ, իսկ երբ մարդը ներդաշնակ է ինքիր հետ, ապա ներդաշնակ է դառնում նաև ամբողջ աշխարհի, ամբողջ տիեզերքի։ Եվ դա ճիշտ է, դա այդպես պետք է լինի։ Գիտեք, այս հարցից բխում է նաև մեկ ուրիշ հարց կա, որը էլի կապված է մեր թեմայի հետ։ Լարիսան 32 տարեկան Երևանից հարցնում է, ինչ է ֆոբիան, ինչ է տագնապը, ինչ է խոճապային գրոհը և ինչով են տարբերում իրարից։ Սրանք բոլորը տարբեր նևրոզների արտահայտություններ են։ Այսինքն լինում է այն, ինչ կա այդ հիվանդության ժամանակ։ Ինչ են ես ներկայացնում ֆոբիան կամ տագնապը, դա վախ է։ Վախ։ Ինքը վախը դա վատ բան չէ, դա լավ բան է, դա պաշտպանական ֆունկցիա է։ Էլի եկեք փորձեմ բացատրել ամենապարզ ձևով։ Դա ուժեղ հույզ է, էմոցիա է, ի պատասխան ինչ-որ մի սպառնալիքի, և կյանքի սպառնալիք կա, վտանգ կա, առողջությանը կամ սոցիալական վիճակի։ Եվ այդ դեպքում այդ հույզն է առաջանում, այդ էմոցիան է առաջանում վախի, որ ունի պաշտպանական նշանակություն։ Ասում են, որ աշխարհում կա մի իսկական վախ։ Դա երբ մարդը քարանձավում հանկարծ հանդիպել է այռուցի կամ վագրի։ Ու փախչելու հնարավորություն չունի։ Այդ է իսկական վախ է, վախ, որ սպառնում է իր կյանքին։ Եվ այդ դեպքում վախը մենք համարում ենք ռացիոնալ, այսինքն նպաստում է նրան, որպեսզի այդ վախի ազդանշանից հետո ամբողջ օրգանիզմը մոբիլիզացնի հնարավորությունները, իր ուժերը, հոգեկան, ֆիզիկական ու կարողանա փրկել իր կյանքը, փախչել կամ կռվել։ Նևրոտիկ բնույթի վախերը բոլորը իռացիոնալ են, հնարովի են։ Անհատը ելնելով իր նևրոտիկ բնավորությունից, իր վառ երևակայությունով ստեղծում իր համար սպառնալիքներ ինքը, հետո էլ ծնվում է այդ վախը, որը իռացիոնալ է, ոչինչ չի տալիս իրեն, և սկսում է պաշտպանվել ոչ իրական սպառնալիքներից։ Այս սրանք են նևրոտիկ վախերը։ Եվ սրանք լինում են ֆոբիայի ձևով, ֆոբիաները դրանք կոնկրետ վախեր են, 400-ից ավել են։ Ամեն տեղ ունի իր լատինական անունը, կամ շատ կարևոր, ավելի հաճախ հանդիպող, կամ նաև նույնիսկ անհեթեթ, նույնիսկ կարելի ասել, բայց գոյություն ունեն
Ֆոբիան դրանք կոնկրետ վախեր են։ Մեկը վախենում է մնալ փակ տարածություններում, հենց ընկնում է այնտեղ մի անգամից առաջանում է մահվան վախ, որ հիմա սիրտը կպայթի, օդը չի հերիքի, կխեղդվի։ Ամբողջ օրգանիզմն է ընկնում լարման մեջ և սիրտանոթային համակարգը մեզանից շատերին դա ծանոթ է։ Ճնշումն է բարձրանում, սիրտն է արագ աշխատում, որը նույնպես վախեցնում է հիվանդին։ Բերանդ է չորանում, մարդ է գունատվում, ուզում է անդման դուրս ծնվել այդ տեղից։ Կա վախ բարձրության, վախ արյան տեսքի նկատմամբ, սոցիալական վախեր կա, կա մարդիկ, ովքեր չեն կարող օգտվել հասարակական տուալետներից ու կրանից, չեն կարողանում սնվել, եթե կողքը կամ շրջապատում ուրիշ մարդիկ կան, չեն կարողանում ելույթ ունենալ դահլիճում, կա վախ ամբողջի մեջ գործնալ գիտակցությունը, վախ կա միջատներից, տարբեր կենդանիների նկատմամբ, ասեցի չեք կան անհետ վախեր, վախ ֆրանսիացիների նկատմամբ, ֆրանկոֆոբիա, վախ գերմանացիների նկատմամբ, գերմանոֆոբիա, վախ շուրերի նկատմամբ, այլ գազանների, վախ որ սիրտը կպայթի, կարդիոֆոբիա ձեզ ծանոթ է երևի, կանցերոֆոբիա, վախ քանսերով հիվանդանալու նկատմամբ, վախ կովիդի նկատմամբ, կովիդոֆոբիա, դեպի բազմացի ուրիշ վախեր։ Շատ է տարածված ագորոֆոբիան, հաստարացությունների վախը, իսկն մարդ անհատը իրեն լավ է զգում իր տանը, իր 4 պատերի մեջ, իրեն զգում է ապահով, որովհետև գիտի, որ այստեղ միշտ էլ օգնություն կստանա, հարազատները կօգնեն կամ շտապօգնություն կկանչեն, տանից դուրս գալ իր համար դառնում է արդեն վտանգավոր, անհանգիստ մի վիճակ։ Երբեմն նույնիսկ իրենք կարմիր գծեր են գծում։ Ես ունեի մի պացիենտ, որը համարում էր, որ կարող է 3 կիլոմետր հեռանալ իր տանից։ Այդ 3 կիլոմետրների ներսում իրեն զգում էր ապահով, որովհետև իր ավտոմեքենայի մեջ ուներ հանգստացնող տեղեր և հաշվարկել էր, որ եթե վատան այդ սկսի վախի նոպան, կհասնի մոտակա հիվանդանոցը և նրան օգնություն ցույց կտան։ Բայց 3 կիլոմետրից ավել չէր կարողանում գնալ։ Արդեն կարող էր չհասնել հիվանդանոց, այդպես էր իր հաշվարկով։ Հետո այդ 3 կիլոմետրը բնականը չէր մնա, դարձավ 2 կիլոմետր, հետո 1 կիլոմետր, հետո արդեն տանից դուրս չէր կարողանում գալ։ Ուրեմն չի կարելի հույս տանել դրա վրա։ Մեկ ուրիշ պացիենտ ունեի, որը ամեն օր աշխատանքից հետո գալիս էր տուն, ընտրում էր, հետո վերցնում էր իր դոշակ, վերմակը բարձր մեքենայի մեջ և իր վարորդը հետ գնում էր մի հիվանդանոցի բակ ու այնտեղ քնում էր, ամբողջ գիշեր էր հասկացնում, որ եթե հանկարծ վախանար, որովհետև մեկ անգամ գիշերը ունեցել է ճնշման բարձրացում, ապա ուրեմն վարորդը շատ շուտ իրեն կտաներ ներս հիվանդանոցի օգնություն ցույց կտային։ Եվ այդպես մի քանի տարի։ Եվ այդպես ինքը փորձում էր հարմարվել իր կյանքի նևրոզի միջոցով։ Իսկ վարորդի ներվային համակարգը գնալով քայքայում էր, չէր դիմանում հակեր պայմաններին։ Վերջ-վերջով ուղղակի հեռացավ այդ աշխատանքից։ Այստեղ մի հարցեր կա իմիջիալոց, որը էլի կապված է մեր թեմայի հետ, Սվետան 47 տարեկան, 5 տարի ինչ ապրում եմ Գերմանիայում և 5 տարի բուժվում եմ նևրոզից, ունեմ տարբեր վախեր, բայց ամենից շատ վախենում եմ գժվելուց։ Ինձ ասում են, որ դա չի անցնի, ինչ է իրենց ներկայացնում այդ վախը։ Խելագարվելու վախը, ինչպես այս տիկին Սվետան է նկարագրում, գժվելու վախը, խելագարվելու վախը, կոչվում է լիսոֆոբիա, երբեմն ասում են դեմենտոֆոբիա, ամերիկացիներն ասում են կրեզիֆոբիա, վախ իսկապես խելագարվելը։ Շատ հաճախ է հանդիպում նևրոզների ժամանակ։ Նևրոզով տառապողների շատերի մոտ սա կա։ Ես չեմ հոգնում ամեն անգամ կրկնել, որ նևրոզը և խելագարությունը, փսիխոզները, դրանք տարբեր հիվանդություններ են։ Կա մի խաչմերուկ, որտեղից մի կողմը գրում է դեպի նևրոզները ուղեղը, մյուսը դեպի խելագարություն, դեպի փսիխոզները։
ցավոք սրտի առօրյա կյանքում շատերը այլ կերպ են մտածում։ Մտածում են, որ Նևրոզը դա առաջի աստիճան է, եթե չբուժվեցի, չառողջացար, ապա անպայման նաև կխելագարվես, եւ դա սարսափելի ներքև վախ է առաջացնում։ Իսկապես դա կոչվում է լիսոֆոբիա։ Սրա ժամանակ ամեն մի հիշեցումը հոգեկան պրոցեսների մասին, հոգի բառը, հոգեբուժարան, բոբո են դառնում, մի անգամից այդ վախը ուժեղացնում է։ Ասեք մի հավատացեք բոլորին։ Չեք հավատում և ձեզ վախեցնում են, միթե դա ձեզ դուր է գալիս։ Երբ ձեր լվացքի մեքենան շարքից դուրս է գալ, փչանում եք կամ ձեր հեռուստացույցը, դուք տուն եք հրավիրում համապատասխան մասնագետին, երբեմն նույնիսկ հետաքրքրում եք լավն է թե ոչ, փորձառու է թե ոչ, կարող է ձեզ օգնել։ Առողջությունը ավելի թանկ է, քան ձեր լվացքի մեքենան կամ հեռուստացույցը։ Դիմեք մասնագետների, հոգեբուժի, հոգեթերապևտի, հոգեբանի։ Նրանք ձեզ կբացատրեն, որ ձեր այդ խելագարության վախը անհիմն է։ Եվ ինչպես բոլոր վախերը ենթակա է բուժման։ Բուժում է ոչ թե վախը, այլ ամբողջ այդ նևրոտիկ վիճակը, եւ այդ դեպքում վախն անցնում է։ Ու ոչինչ չի մնում։ Էլի պետք է ասեմ, 1000 անգամ դա տեսել, 10,000 անգամ։ Մի հավատացեք ամեն մեկին։ Էլի նշել եմ, կան մարդիկ, ովքեր իրենք ինչ-որ վախեր ունեն ներքին։ Մի զարմանալի ֆենոմեն կա, սրանք հաճույք են ստանում և ուրիշների վախեցնում են։ Պատմում են սարսափի դեպքեր, որ իրենց հետ են կատարվել կամ իրենց հարևանների, ծանոթների, ովքեր մահացել են նևրոզներից, վախից, սիրտն է պայթել, ինչ-որ բաներ են կատարվել։ Երբ որ ձեր աչքերի մեջ տեսնում են հուզմունք, ասում են, որ դուք էլ հուզվեցիք, վախեցաք, լարվեցիք, հաճույք են ստանում, հանգստանում են։ Եվ նրանց վախ անցնում է ձեզ, կա մի այսպեսին ներշնչման ճանապարհ, տեխնիկա կոչվում է ինդուկցիա, դա ձեզ ծանոթ է։ Համերգի ժամանակ մեկը հազում է, բոլորը սկսում են հազալ, մեկը փռշտում է, բոլորը սկսում են փռշտալ։ Այդ ինդուկցիայի ներշնչման մեխանիզմով նրա վախերը անցնում են ձեզ։ Դա լավ է, իհարկե ոչ։ Ինչ եք թույլ տալիս, ինչ եք լսում։ Ունեցեք ձեր սեփական համոզմունքները, որոնք կարող եք ձևավորել մասնագետի հետ շփվելուց հետո։ Ամենայն պատասխանատվությամբ հայտնում եմ, բոլոր նևրոզները բուժվում են, և բոլոր վախերը նույնպես բնական է նևրոզների շրջանակներում։ Էլի պետք է ասեմ, ոչ ոք դեռ նևրոզների չի մահացել այս աշխարհում, սրանք մահացուի մոտեցումներ չեն, և ոչ ոք չի խելագարվել նևրոզով հիվանդանալուց հետո։ Ու վերջապես նորից կրկնում եմ, բոլոր նևրոզներից կարելի է բուժվել, ինչ որ ձեզ ասել է, որ չի անցնի, դա ճիշտ չէ ուղղակի։ Ну, ֆոբիաները նորից եմ կրկնում, դրանք կոնկրետ վախեր են։ Մարդիկ փորձում են հարմարվել այդ վախերին։ Օրինակ վախենում ես ինքնաթիռով թռչել և շրջակայում են գնացքում, վախենում են բարձրությունից ապրում են առաջին հարկում, վախենում են օձերից և չեն կրում դաշտ անտաշ, այսինքն ինչ-որ մի պաշտպանական, հարմարողական մոդել են ստեղծում իրենց համար։ Իհարկե տառապում են, իհարկե սահմանափակում են իրենց ազատությունը, բայց դրանով էլ են բավարարվում։ Ես համարում եմ, որ դա ճիշտ չէ։ Պետք է ուղղակի բուժվել, առողջանալ և ապրել ազատ կյանքով։ Բայց էլի կրկնում եմ, ինչ-որ մի պաշտպանություն կա։ Շատ ավելի ծանր են տանում տագնապները, որտեղ տագնապը դա նույն վախն է, միայն թե
ոչ առարկայական։ Երբ ֆոբիայի ժամանակ գիտես, թե վտանգը որտեղից է գալիս, այստեղ այդ բանը չկա։ Տագնապի ժամանակ կա վատի սպասում, ինչ որ վատ բան լինելու է, քո հետ, քո առողջության հետ, կամ քո հարազատների, քո սոցիալական վիճակի, բայց որտեղից է գալու այդ հարվածը, որտեղից է գալու այդ վտանգը սպառնալիքան այդ է, ու չես կարող պաշտպանվել։ Ու դրա համար մարդիկ ավելի շատ են ուզել տարապում, շատ ավելի ծանր են տանում։ Տագնապի ժամանակ լինում են նույն երևույթները, էլի մահվան վախ, էլի ճշմարտատարումներ, էլի անքնություն, էլի վատ տրամադրություն, էլի տարբեր կասկածներ առողջության վերաբերյալ, էլի ընդհանուր թուլություն։ Ինքան շատ են այդ գանգատները, դժվար է ուղղակի բոլորը հիշել այս բանին։ Իսկ երբեմն տագնապը ինչ-որ փոքրիկ պրովոկացիոն պատճառից կամ նույնիսկ առանց պատճառ կամ անհայտ պատճառներից հանկարծ կաստնապատիկ ուժեղանում է, մենք դա կոչում ենք խուճապի գրով։ Երբ հանկարծ այդ մահվան վախը դառնում է ուղղակի անտանելի, սարսափելի, երբ չես կարողանում շնչել, սպազմի ենթարկում շնչառական ուղիները, ուղղակի չես կարողանում օդը ներս տանել, անհատը գունատվում է, սառը քրտինք է ճակատին, ամբողջ մարմինը լարված է երբեմն ցնցումների մեջ, կորցնում է իր բանականությունը, կարող է գոչել, վազում է բոլոր դռներն է ծեծում, օգնություն է խնդրում։ 30% մարդկանց մոտ այդ խուճապի գրոհները սկսում են գիշերը, քնած ժամանակ վեր են թռնում, հետո մտածում են, թե ված երազանք տեսել, երազները այստեղ կապ չունեն։ Ուղղակի գիշերը հանկարծ ուղեղը մի փոքր ոչ ճիշտ է գրահատում, օրգանիզմի վիճակը ու տալիս է այդպիսի տագնապային ռեակցիա, խուճապի ռեակցիա, թե շուտ արթնացի կարող է մեռնես։ Եվ տևում է տարբեր ժամկետներ, 5 րոպե կարող է տևել, մի քանի ժամ կարող է տևել։ Շատերը տեսնում են բժշկին, մի անգամից հանգստանում են։ Դա էլ խուճապի գրոհն է։ Բուժում է սա արդյոք, իհարկե բուժում։ Եվ այդ դեպքում ես պետք է պատասխանեմ պաստորեն մի հետաքրքիր հարցեր կա։ Մի հարցից մյուսն է այսպես ծրախում ավտոմատ։ Ինչ դեղամիջոցներ են օգտագործում նևրոզի ժամանակ, այսինքն ստերեոտիպ բուժման ժամանակ։ Գիտեք ինչ, եթե դուք ժամանակին դիմում եք օգնություն ստանալու համար, եւ ինչքան շուտ այնքան լավ, կարելի է բուժվել առանց որևէ դեղամիջոցի։ Որովհետև այնտեղ, որտեղ դա կատարվում է, այն պրոցեսները, որ կատարվում են ձեր հոգու խորքում, այնտեղ դեղերը չեն մտնում։ Դեղերը ազդում են հետևանքների վրա։ Կա արդեն սիմպտոմ, կա գանգատ, կարելի է գանգատը վերացնել, բայց արմատները մնացին։ Արմատները հնարավոր է լինում վերացնել հոգեթերապևտիկ ճանապարհով։ Բայց երբեմն, եթե հիվանդությունը երկար ժամանակ է զարգացել, հիշում եք մի քանի րոպե առաջ ես խոսեցի շատ կարևոր մի ֆունկցիայի մասին, հարմարվելու։ Զարմանալ է, մենք նաև հարմարում ենք հիվանդություններին։ Անհատը հարմարում է իր հիվանդությանը, իր նևրոտիկ վիճակին ու ապրում է նրա հետ։ Տարապում է իհարկե, սահմանափակում է նրա հոգու ազատությունը, սահմանափակում է նրա վարքային մոդելի ազատությունը, հույզերի, շատ բան է կորցնում իր կյանքում, բայց հարմարում է ու այդպես է ապրում։ Եվ ցավոք սրտի ես դա տեսնում շատերի մոտ։
Այդ դեպքում կարելի է նաև դեղամիջոցներ օգտագործել։ Միայն թե անպայմանելի պետք է լինի հոգեբանական բուժում դրա հետ։ Միայն դեղորայք ընդունելը դա քիչ է։ Գոնե պետք է լինի այդ կոմբինացիան։ Եվ այդ դեպքում եթե կա անհրաժեշտություն, պետք չէ հրաժարվել դեղերից։ Ինչու եմ դա ասում, որտեղ ես անընդհատ հանդիպում երկու ծայրահեղ մոտեցումների, կան մարդիկ, որոնք ընդհանրապես հերքում են դեղորայքի օգտագործումը, մանավանդ հոգեմետ։ Հոգեմետ բառը դրանց մոտ սարսափելի վախ է առաջացնում, որ ինչ-որ մի բան կփչացնի իրենց հոգոխորտը։ Իրականում հոգեմետ են կոչում այն դեղամիջոցները, որոնք ազդում են մարդու կենտրոնական նյարդային համակարգի վրա, ուղեղի վրա։ Մենք ունենք սրտամետ դեղեր, սրանք ազդում են սրտի վրա։ Ունենք դեղեր, որոնք ազդում են փայծաղի վրա։ Դեղամիջոցներ, որոնք ազդում են լյարդի վրա։ Հոգեմետ դեղերը ազդում են ուղեղի վրա։ Թող այդ տերմինը ձեզ չվախեցնի։ Հոգեմետը նաև սուրճ է, որովհետև էլ այնտեղ է ազդում։ Հոգեմետը ալկոհոլը։ Հոգեմետը նույնիսկ կվասը, որի մեջ այնտեղ 0.5% կարծեմ ալկոհոլ կա։ Չէ՞ որ դուք դա հեշտ ընդունում եք անգլիստ։ Մի վախեցեք այդ տերմինից։ Ինչ հոգեմետ դեղամիջոցներ են օգտագործվում։ Հիմնականում տրանկուլիզատորներ, սրանք հանգստացնող բնույթ ունեցող դեղամիջոցներ են։ Ծանոթ են ձեզ տանուները, ֆենազեպամ, լորազեպամ, ռելան, ատարաքս, էլի շատ կա։ Հատկապես ավելի հաճախ են օգտագործում այն դեղերը, որոնք կոչվում են անքսիոլիտիկներ, սրանք լավ վերացնում են տագնապը վախը։ Հետո կիրառում են անտիդեպրեսանտներ, հակադեպրեսանտներ։ Հակադեպրեսանտները կարգավորում են տրամադրությունը, վերացնում են դեպրեսիան, և բավականին լավ են աշխատում, հատկապես տագնապի և խոճապի գրավների ժամանակ։ Մեծ խումբ է բավականին, հատկապես հաճախ են կիրառում այն հակադեպրեսանտները, ովքեր ունեն նաև հակատագնապային ազդեցություն։ Շատ լավ են վերացնում վախը, տագնապը։ Էլի երևի ձեզ ծանոթ են ամետիպցիլին, մելիպրամին, զոլոտ, էստիտալոպրամ, ծիպրալեքս, շարքը շատ մեծ է, տարբես մի 130 այսօր հակադեպրեսանտներ կան։ Ոչ բոլորն են պես էֆեկտիվ, բայց կան նաև իսկապես լավ արդյունավետ դեղամիջոցներ։ Եվ վերջին տարիները շատ են սինթեզվել փափուկ հակադեպրեսանտներ, որ կարելի է օգտագործել շատ երկար։ Այսօր և Եվրոպայում և Ամերիկայում մեծանալներում այդպիսի մոտեցում կա, հատկապես էլի վախերի ժամանակ նշանակել այդ հակադեպրեսանտները, որ մարդիկ ամիսներով ընդունում են դա։ Ընդունում են և ապրում են իրենց նորմալ կյանքով։ Ես դեմ եմ այդպիսի տակտիկա, ես գտնում որ ավելի ակտիվ բուժում եմ պետք է շարժել շատ երկար ժամանակ դեղամիջոցներ հետ օգտագործել։ Բայց կան մարդիկ, ես ասեցի չէ ծայրահեղ հայացքներ ունեցող, որոնք համարում են, որ եթե դեղամիջոց չկա, էլ ինչ բուժում։ Ամեն ինչ կապում են դեղերի հետ։ Ես էլ ասա, թող ընդունեն։ Մենք թե կրկնում եմ, այդ դեղամիջոցները պետք է երկար օգտագործել։ 2 տարի, 3 տարի։ Հետո իրարում են նոտրով դեղամիջոցներ, սրանք կարգավորում են ուղեղի բջիջների աշխատանքը, յութափոխանակությունը, միջև տրամադրությունն են բարձրացնում։ Հետո կիրառում են վիտամիններ, որոնք ընդհանուր դրական ազդեցություն են թողնում օրգանիզմի վրա։ Երևի բավական է դեղամիջոցների մասին, իսկ ընդհանրապես ինչպես են բուժվում նևրոզները։ Նևրոզների բուժումը մի քանի փուլ է ենթադրում։ Առաջին փուլում նախ որոշում է հիվանդությունների, այդ հիվանդության ավելի ճիշտ իսկական պատճառները, ինչ եմ ասում իսկական, որտեղ
Պացիենտները և պատմելիքի սկսեց հիվանդությունը իրենք էլ հաճախ չգիտեն։ Չգիտեն, թե ինչ ներքին մեխանիզմներով դա սկսվել և պատճառ են համարում այն ինչ ընդամենը առիթն էր, կոչվում է ստարտային մեխանիզմ։ Իրական պատճառը միշտ ավելի խորքում է գտնվում և գալիս է շատ վաղուց։ Այսա հայտնաբերելուց հետո գնում է կարգավորում միջանձնային հարաբերությունների, այդ պատճառների վերացումը, հետո գրում է աշխատանք, որպեսզի վերանան բոլոր գանգատները, իսկ ամենավերջում անհրաժեշտ է լինում ստեղծել պացիենտի համար նոր հոգեբանական վահան, որը նրան կպաշտպանի իր հետագա կյանքում ամենատարբեր վնասակար ազդեցություններից, բացասական ստրեսներից։ Եթե այս վահանը չի ստեղծվում, մեր պացիենտը մնում է խոցելի և հետագայում կարող է նորից ընկնի ինչ-որ ստրեսային վիճակի մեջ ու նորից հիվանդանա։ Ոչ թե կկրկնվի հին հիվանդությունը, այլ նորից կհիվանդանա։ Իսկ դրա համար պետք է աշխատել ուրեմն, շարունակել բուժումը։ Եվ այդ վահանի միջոցով պետք է պացիենտի մոտ ձևավորել նոր ավելի դրական ունակություններ, վերացնել նրա բնավորության մեջ եղած թույլ կողմերը և օգնել նրան ձեռք բերելու նոր արժանիքներ, ուժեր, ունակություններ, որոնք թույլ կտան իրեն հեշտությամբ հաղթահարել ամենատարբեր ստրեսային վիճակները։ Այդ վահանը եկեք պատկերացնենք մի տանիքի ձևով և եթե այդ վահանը բարակ է, թույլ է, ապա վերևից այդ տանիքի վրա ազդող տարբեր վնասակարություններ են, կարգուտենզիոն է, անձրև են, գիտեմ երիչով մի բան, ապա ուրեմն այս բոլորը կարող են անցքեր ստեղծել, ջարդել ուղղակի բանը և ազդել մարդու վրա, որը գտնում է այդ տանիքից տակը։ Եթե տանիքը հաստ է, ուժեղ է, ամուր է, ուրեմն անհատ է կպաշտպանի։ Այդ վահանի ուժեղ լինելը կախված է երկու ոտքերի վրա հենված։ Մի ոտքը կոչվում է գենոտիպային, այն ամեն ինչ նա ստացել է իր ծնողներից, ժառանգական մեխանիզմով։ Առաջ մենք համարում էինք, որ սա վրա հնարավոր չի ազդել, հիմնական տեխնիկաները, որ կարելի է այս ոտքը ուժեղացնել։ Մյուս ոտքը շատ ավելի ճկուն է ու կարևոր, կոչվում է ֆենոտիպային, այն ամենը ինչ անհատը ստացել է իր կյանքի ընթացքում, սկսված են բեղանավորվող պահից, հետո ինչպես է ասել, որ մոտ հղիության ընթացքը, ծննդաբերությունը, ինչպես է ապրել, ինչ հիվանդություններ է ունեցել, ում կողմից է դաստիարակվել, ինչպեսի անձ է ձևավորվել, ինչքան ուժեղ, ինչքան կայուն, ստաբիլ, ինչպեսի համոզմունքներով, այս բոլորը նշանակություն ունի։ Այս ոտքը հնարավոր է լինում հոգեթերապևտիկ ճանապարհով ուժեղացնելու, այդ դեպքում վահաններ դառնում են շատ ավելի ամուր։ Այդ դեպքում կարելի է թույլ տալ, այսինքն արդեն կարելի է վստահ լինել, որ մեր նախկին պացիենտի կյանքը կլինի կայուն, ստաբիլ, ու նա կհաղթահարի իր ունեցած դժվարությունները ինքնուրույն ու կապրի առողջ կյանքով։ Եվ դա ճիշտ է այս մոտեցումը, և դա այդպես պետք է լինի։ Իսկ ինչու է ստրեսները մեզ վրա այդպես ազդում, ինչու է ստրեսը դարձել փոփոխ, մի քանի անգամ բացատրել եմ այսօր նորից պետք է ասեմ դրա մասին։ Ստրեսները ձևավորվել են միլիոն տարի ստրեսային մեխանիզմ, դա պաշտպանական մեխանիզմ է։
Դա ձևավորվել այն մարդու համար, որ ապրել է քարանձավներում, նախտատերան մարդկանց համար։ Ինչպիսին եղել վտանգները նրա համար, նրանք եղել են բնության տարբեր տեսակի բացասական գործոններ, ջրհեղեղ, հրդե, երկրաշարժ, կամ թշնամի ցեղի զինվոր, այսինքն բոլոր այդ գործոնները եղել դրսից նրա վրա ազդող։ Եվ այդ դեպքում ստրեսը հիանալի օգնել է նրանց, պաշտպանել, որովհետև նա հանդիպել է այդ բացասական գործոնների հետ, ամբողջ օրգանիզմը ընկել է մի լարվածության մեջ, որը թույլ է տվել նրան կամ փախչել, կամ կռվել, եւ դրանով փրկել իր կյանքը։ Իսկ հիմա եկեք հիշենք ինչպիսին են մեր այսօրվա ստրեսային գործոնները։ Մեր մտքերը, որ տանջում են պես։ Եվ օրգանիզմը ինչպես եւ առաջ, սխալմամբ, դրածն ձևավորում է այդ ստրեսային պաշտպանությունները, մենք ձգվում ենք, լարում ենք, ճնշում ենք, բարձանում, սիրտն է արագ աշխատում, մկաններն են ձգվում, որ վազենք, փախչենք կամ կռվենք, ում հետ կռվենք, մեր մտքերի, ումից փախչենք վազելով, մեր մտքերից չի ստացվում։ Եվ այդ դեպքում ամբողջ էներգիան, որ կուտակվել է մեր մեջ, դուրս չի գալիս, լիցքատապում չկա, մաշում է օրգանիզմը, ուսա կարող է բերել, և բերում է տարբեր հիվանդությունների։ Կարելի է դրա դեմ ինչ-որ բան հնարել, պաշտպանվել, իհարկե։ Մենք հիմա խոսենք, որովհետև կարծես այդպիսի մի հարցեր կա, միայն թե նախ ես ուզում ևս մի հարցի պատասխանել, չկա անուններ, չգիտեմ ով է, բայց հարցնում են, խնդրում խոսեք անքնության մասին։ Անքնությունը ծանոթ է շատերին։ Համաձայնեք, դա շատ տաղաճ վիճակ է, երբ պարկում ես քննելու ու քունը չի գալիս։ Եթե դա 1-2 օր է, դա ոչինչ կարելի է, եթե դա 1 ամիս է, եթե 1 տարի է, դա արդեն դառնում է տանջանք, տանջալից վիճակ։ Ինչպես եք մենք քնում։ Արդյոք մենք ենք քնում։ Ոչ։ Մեզ քնեցնում է մեր ուղեղը։ Ամեն անգամ ըստ որոշ պայմանական ռեֆլեքսի, մենք դա խարիսներ ենք կոչում, որոշ խարիսխի, որոշ ժամանակի, ուղեղը որոշում է և մեզ քնեցնում է։ Ինչու՞։ Որովհետև երբ մենք քնեցինք, ուղեղը սկսում է շատ ակտիվ աշխատել, ուղեղը ավելի շատ ակտիվ աշխատում գիշերը, քան թե ցերեկը, ավելի շատ էներգիա է օգտագործում։ Եվ 3 ֆունկցիա է կատարում գիշերը։ Առաջինը միացնում է այսպես կոչվող մակրո կանալիզացիոն համակարգը եւ բոլոր մեռած բջիջները լիմֆատիկ համակարգի միջոցով սկսում են հեռացնել օրգանիզմից։ 1. Երկրորդը լինելով օրգանիզմի ղեկավարը, ուղեղի հիմնական ֆունկցիան դա կյանքը պաշտպանելն է։ Նա սկսում է կարգավորել բոլոր օրգան համակարգերի աշխատանքը, ուղղակի հարցում է անում սիրտ համակարգ, ինչպես եք աշխատում, անոթներ, սիրտ, ստամոք, սաղիներ, լյարդ, երիկամներ, հոդեր, ջրեր, ստուգում է ամբողջ օրգանիզմի վիճակը ու կարգավորը։ Եվ երրորդ ֆունկցիան ամենակարևորը, ամբողջ ինֆորմացիան որ ստացել է օրվա ընթացքում, եկեք դա ասենք տոննայով չափենք, իհարկե այնտեղ ուրիշ չափանիշներ կան, ուրիշ միավոր է օգտագործվում, բայց այս ավելի հասկանալի համար եկեք տոննա, ասենք եթե օրվա ընթացքում 100 տոննա ստացել է ինֆորմացիա, այդ 100 տոննայից վերցնում է մի գրամ կամ կես գրամ դնում է իր դարակներում, պապկաներում, որպեսզի հետո օգտագործի իր օրգանիզմը պաշտպանելու համար։ Դա մեր ուղեղը մեզ քնեցնում է, բայց ստրեսների պատճառով ուժեղ ցնցումներից հետո այդ ֆունկցիաները խանգարվում։ Անքնությունը երբեք մեկուսացված չի լինում, երբեք
չի լինում միայն անքնության ձևով, դա ինչպես օրենք հանդես է գալիս նևրոզների շրջանակում։ Եվ դրա համար էլ անքնությունը բուժելու համար անհրաժեշտ է բուժել հիվանդությունը, այդ նևրոտիկ վիճակը։ Քնաբեր տեղերը թեկուզ էլ տալիս են քուն, բայց այդ քունը լինում է ոչ լիարժեք։ Չի լինում այն, ինչ պետք է լինել նորմալ քնի ժամանակ։ Չեն կատարում այն ֆունկցիաները, որ պետք է լինեին։ Դրա համար էլ երբ նույնիսկ այդ մարդը օգտագործում է քնաբերը, քնել է նույնիսկ խրմպացնելով, առավոտյան գանգատնում որ չի քնել։ Ու հարազատները սարմանում են, չէ՞ որ խրմպացնում է իր ամբողջ գիշերը, մեզ էլ խանգարում է, չէ՞ ասում չեմ քնել։ Չկա զվարթության զգացում, չկա թարմության զգացում, օրգազմը չի հանգստացել։ Դրա համար այստեղ կարևորը դեղամիջոցները չեն։ Պետք է վերացնել այդ նևրոտիկ վիճակը, տագնապը, լարվածությունը, տխուր տրամադրությունը։ Երբ գրում է ամբողջ օրգանիզմի առողջացում, վերականգնում է նաև քունը։ Դրա համար մի պայքարեք ինքնուրույն, դիմեք բժշկի, դիմեք մասնագետի եւ ձեզ անպայման կօգնեն։ Գիտեք, ես դեռ մի լավ հետաքրքիր տեսա։ Բարև ձեզ, կյանքի ընթացքում ստրեսներից հետո բնական է ինչպես էլ մենք դրանք անխուսափելի են մեր կյանքում, ուրեմն ինչ անել, որպեսզի հետագայում չառաջանա նորից նևրոզ։ Ինչ կարող ենք անել։ Արդյոք անընդհատ տեխնիկաներ օգտագործելով հնարավոր է խուսափել հետագայում առաջացող նևրոզներից։ Եթե այո, խնդրեմ ներկայացրեք։ Շատ լավ հարց է։ Անհատ է հիվանդ էր նևրոզով, որևէ ինչ է դա, վախի նևրոզ էր, ֆոբիկ նևրոզ էր, դեպրեսիա էր, թե օբսեսիվ կոմպուլսիվ նևրոզ էր, միական չէ, արդեն բուժվել է, առողջացել է։ Ինչ պետք է հիմա անել, որպեսզի հիվանդությունը չկրկնվի, ինչպես ապրել։ Գիտեք, երբ դուք գնում եք սպորտ հրապարակ ձեր մարմինը կոփելու, ավելի գեղեցիկ դառնալու, բավական հետո մի քանի ամիս ոչինչ չանեք եւ կարծես թե ձեր ունեցած հաջողությունները հետ ընթացքի են ապրում։ Այդպես են նաև հոգեկան ֆունկցիան, այդպիսին է։ Անընդհատ պետք է կողմել, դա կյանքն է պահանջում։ Մենք անընդհատ հանդիպում ենք տարբեր ստրեսների, եւ պետք է միշտ լինել ուժեղ, միշտ լինել կայուն, միշտ լինել պաշտպանված, միշտ ունենալ եւ հզորացնել այն հոգեբանական վահանը, պաշտպանական, որի մասին մենք այսօր խոսեցինք մի քիչ առաջ։ Էլ ինչ կարելի է անել։ Սովորեք ունենալ սեփական ամուսնուքները եւ ամեն մեկին չլսել չարամիտ մարդկանց, վատատեսների, օպտիմիստորեն տրամադրեք կյանքի նկատմամբ, ավելի հաճախ ժպտացեք, հենց հիմա ժպտացեք եւ նստացեք էկրանների առջև։ Գիտեք ինչքան դրական ռիսկ է բերում ձեր ժպիտները, մանավանդ երբ սովորում եք ժպտալ նաեւ ձեր հոգով։ Սովորեք ձեր կյանքի պարտեզով զբոսնելուց ավելի շատ տեսնել ծաղիկներ, քան թե մոլախոտ։ Իսկ ամենանույնիսկ դժվար պայմաններում պահպանեք ձեր օպտիմիզմը, տրամադրեք ձեզ հաջողության։ Սովորեք լինել ուժեղ։ Ուժ է տալիս նաև հումորը։ Մի քիչ իռոնիայով հումորը մոտեցեք ձեր դժվարություններին։ Տեսնեք ինչքան ձեր կյանքը կհեշտանա։ Եվ տեսեք ինչքան նշաններ կան կյանքում, որոնք
թույլ են տալիս պահպանել այդ լավ տրամադրությունը։ Սովորեք լինել հաջողակ կյանքում, ուժեղ լինել։ Բարի գործեր կատարեք։ Ինչքան բարի գործ կատարեք, դա այնտեղ վերևում կգրվի ձեր անվան դիմաց, անպայման կստանաք պատասխանը։ Բարի գործեր կատարեք եւ շատ։ Չկա սահման, չկա չափ բարիությանը։ Եվ շատ սիրեք։ Շատ սիրեք։ Սիրեք նրանց, ում սիրում եք, ովքեր արժանի են ձեր սիրուն։ Սիրեք ձեր ծնողներին, սիրեք ձեր բալիկներին, սիրեք ձեր կնոջը, ձեր ամուսնուն, սիրեք ձեր հարազատներին, շրջապատի մարդկանց։ Երբեմն ես խորհուրդ եմ տալիս հիվանդի հարազատներին, որ եթե ուզում եք օգնել նրան, հարցնում են, չէ, ինչ անեն բժիշկ, որպեսզի շուտ առողջանան, ավելի շատ սիրեք։ Պատասխանը համարյա բոլորից, սիրում ենք ու շատ։ Չէ, ուրեմն ինչ-որ բան այնպես չի եղել, ես միշտ ավելացնում եմ, 3 անգամ ավելացրեք ձեր սերը։ Էլի չափուսահման չկա։ Շատ սիրեք։ Մի լավ երկիր կար, չէ, ժամանակին, հիմա չգիտես ինչու չեմ կարող ապրել առանց սիրո։ Իսկ դուք կարող եք ապրել առանց սիրո։ Ո՞ւմն է պայքան մարդը, որը ոչ ոքի չի սիրում, ինքն էլ արժանի չէ սիրում։ Եվ էլի, մի լսեք բոլորին, մի ենթարկվեք հոգեբանական տերորիզմի, վստահեք ձեզ, ունեցեք կայուն համոզմունքներ, որ դուք լավն եք, որ դուք առողջ եք, որ դուք ունեք հնարավորություն առողջ ձևերով ապրելու և ձեր դժվարությունները հաղթահարելու։ Մի հետաքրքիր պատմություն կա։ Մի մարդ գալիս է մի գյուղ և տեսնում է, որ բոլոր գյուղացիները գնում են դեպի գյուղի կենտրոն, ասում են ուր եք գնում, պատասխանում են, թե գիտեք այսօր ցավոք սրտի մեռնում է մեր գյուղի ամենախելոք մարդը, որը մեղուներ էր պահում, մեղվապահ էր և մեզ բոլորիս կյանք է սովորեցրել, իմաստություններ է տվել։ Հիմա շտապում ենք նրա մոտ, որպեսզի վերջի իմաստությունները լսենք նրա բերանից, որ շարունակենք մեր կյանքը, ոնց ենք ապրել առանց իրեն։ Լուսայել է նրանց հետ գնում ու տեսնում է այդ տանը, հավաքվել են լիքը մարդ, ուրեմն սենյակի մեջտեղում մահճակալն է, որ նրա պառկած է մի ալեր հանձնավորություն այդ մեղվապահը, բոլորը հավաքվել է նրա շուրջը, չէր կարողանում նույնիսկ ինքը մոտ գալ։ Մեկը մոտենում և հարցնում է, ուսուցիչ, ասա խնդրեմ, ինչն է կարևորը կյանքում, ամենակարևորը։ Այս մեղվապահը մի պահ փակում է աչքերը, մտածում, հետո բացում ասում է, ամենակարևորը այս կյանքում դա մեղուներն են։ Ու մի անգամից մարդիկ սկսելով իրար է պատմում, տեսակ ինչ ասեց, ամենակարևորը կյանքում մեղուներն են։ Եվ այս լուրը գալիս է ասում այս նոր եկած մարդուն, նա զարմանում ասում է, իսկ ինչ է դա նշանակում, ինչ է նշանակում, կյանքում ամենակարևորը մեղուներն են։ Կողքի մարդիկ թե բերանդ պակի չես հասկանում, դες ինչ փիլիսոփայական իմաստ կա, ինչ իմաստություն կա դասացի մեջ։ Մեղուներն են կարևոր, ուղղակի դու
արժանի չես այդ իմաստությանը, չհասկացա, բայց այդ մի պահին հանկարծ մեղապահը բացում է աչքերը նորից բացում է, բայց եթե խորը մտածենք մեղոդենը մի բան չէ, այնպես որ երբ ձեզ վախեցնում են ու վատ բաները ձեզ պատում, դա էլ մի բան չի, մի հավատացեք, ունեցեք ձեր սեփականը, մի սեփականը դուք կարող եք ինքներդ շատ լավ ձևավորել, դուք նույնիսկ ձեր օրը կարող եք այնպես սկսել, որպեսզի ամեն ինչ լավ գնա, արթնացել եք առավոտյան, արդեն գտեք ձեզ համար փոքր ուրախություններ, թեկուզ էլ մեծը կա, արթնացել եք արդեն պետք է ունենաք լավ տրամադրություն, որ արթնացել եք, հիշեք, որ երկրագնդի վրա ամեն շաբաթ 1 միլիոն մարդ չեն արթնանում քնից, արթնացել եք, ուրախացեք, շնորհակալություն եք Աստծուց, բնությունից, ձեր ծնողներից, որ այդպիսի ուժեղ եք, հզոր եք, բարձրացեք ձեր տրամադրությունը, եթե պատուանից տեսնեք կապույտ եկինք, վար արել, լուսավոր առավոտ է, բարձրացեք ձեր տրամադրությունը, եթե անձրև է գալիս, այնքան գեղեցիկ է, բակերում է օդը, բարձրացեք ձեր տրամադրությունը, ձյուն է գալիս, չէ որ էլի գեղեցիկ է, գտեք ամեն ինչի մեջ այն լավը որ կա, և իսկապես որ կա, ինչ որ անում եք առավոտյան ժամերին, արեք, կատարեք, մի քիչ արագ շարժվելով, ռուսական մի խոսք կա, պրիտանցով է, ես թարգմանում որպես ուծես խալ եմ թարգմանում, թեթև պարելով, լավ երաժշտություն միացրեք ուրախ հետաքրքիր, ինչ եք տխուր օգտագործում, ուրախ երաժշտություն միացրեք, առաջ անցնելով ասեմ, պետք չէ օրվա ընթացքում դիտել վախի ֆիլմեր, սարսափի, դրանք մեր համար չեն, դրանք ուրիշ մարդկանց համար են, պետք է այսպես մի փոքր ադրենալինը բարձրացնել, մերը բավական է ադրենալինը, ինչքան որ կա, թող մի փոքր իջնի, ուղեղ ունի 33 բաժին, դրանք տարբեր ժամանակ են արթնանում, հիշում եք չէ առավոտյան ինչքան իր է գնում մեր ձեռքերից, կամ մենք հավատում ենք ոտքով, ձեռքով, ինչ-որ դրանը մահճակալի անկյունին, երբեմն նույնիսկ վնասվում, այդ դրանից է, որ դեռ կոորդինացիան չի վերականգնվել, ուրեմն մի քիչ ավելի ակտիվ շարժվեք, որպեսզի շուտ ամբողջ օրգանիզմը արթնանա, ուղեղ արթնանա դռիվ, թեթև պարեք, երգեք, տանից դուրս եք գալիս ամպան նայեք հայերու մեջ, մի քանի վայրկյան կանգնեք հայերու մեջ, նայեք ձեզ, տեսեք ինչքան լավն է գնում, և գովացեք ձեզ, եթե դուք ձեզ չգովակ, ձեզ չսիրեք, ոչ ոք ձեզ չի սիրի և չի գովա, ասում են հունական աստվածները, սկսել են իրենց մասին հենց լեգենդներ կառուցելու, դուք էլ ձեր լեգենդը կառուցեք, չէ որ դուք ձեզ սիրում եք, եթե դուք հարդարել եք ձեր մազերը կամ լավ անկնվել եք, կամ հետևում եք ձեր հիգիենան, եթե չսիրեք չեք անի, ուրեմն արտահայտեք այս ցերը, նայեք հայերի մեջ և ասեք ինչքան լավն եմ, ինչքան ստիպն եմ այսօր, ինչքան հաջողակ եմ այսօր, ինչքան ուժեղ եմ, առողջ եմ, ինչ որ սկսում եմ, ավարտում եմ հաջողությամբ, ինձ մոտ ամեն ինչ լավ է ստացվում, շռել եք այստեղ, լավ խոսքեր օգտագործեք, տրամադրեք ձեզ հաջողության, առողջության, հաղթանակի, և երբ դուրս եք գալիս տանից, թող ձեր հետ լինի ձեր ներքին այդ ժպիտը, հոգու ժպիտը, օպտիմիստորեն նայեք ձեր շուրջը, օրվա ընթացքում ունեցել եք հաջողություններ, ամեն խրախուսեք ձեզ, ուծե վաղուց ձեզ թույլ չեք տալի քաղցրավենի ուտել ինչ-որ մի, հետո է թույլ տվեք, վաղուց ուզում եք ինչ-որ կոշիկներ գնել կամ զգես, բայց մի քիչ թանկ էր, այսօր հաջողության եք ասել, պարգևատրեք ձեզ, հավատացնում ձեզ հետո, ձեր հոգեկանը ձեզ կպարգևատրի առողջությամբ, լավ տրամադրությունով, այնպես նյութեր ձեր մեջ կարտադրվեն, որ դրանից դուք միայն կշահեք, ավելի երկար կապրեք, ավելի հաջողակ կդառնաք, ավելի հետաքրքիր կդառնա ձեր կյանքը, ձեր հետաքրքրությունների շրջանակը կհայնանա,
Ուրեմն մի խնայեք ձեզ դրա ոչինչ։ Գնեք այն ինչ ձեզ դուր էր գալիս։ Այդ օրը դուք արժանի եք դրան։ Հետո երկու օր էլ մի քիչ կստանվեք, ոչինչ։ Թերի կստանվեք։ Այդ օրը ձեզ պարգևատրեք։ Իսկ երբ տուն եք գալիս, ձեր հետ բերեք միայն լավ տրամադրություն։ Ունեցել եք դժվարություն աշխատանքի վայրում։ Ձեր հարազատները մեղավոր չեն։ Տուն մի մտեք, մի 20 րոպե, կես ժամ քայլեք, լիցքաթափվեք եւ տուն եկեք ժպիտով եւ ուր որ գնաք ձեր հետ պետք է բերեք ջերմություն։ Եվ տուն եք ներս գալիս, ձեր ընտանիքի անդամները բոլորը պետք է ուրախանան, պետք է ժպտան։ Սրանք էլեմենտար երևույթներ են, բայց այս փոքր բազաներից կազմվում է երջանկությունը, կազմվում է հոգեկան առողջությունը, ֆիզիկական առողջությունը, ամբողջ ընտանիքի բարեկեցությունը։ Արեք դա եւ հատուկ տեխնիկաների կարիք չի լինի։ Թեկուզ եթե սովորեք մեդիտացիա անել, այսինքն ժամանակ առ ժամանակ ինքներդ ձեզ վրա ազդեք, կարգավորեք ձեր հոգեկան ֆունկցիաները, ձեր օրգանիզմի վիճակը, ապա միայն կշահեք։ Դեպքում նևրոզները երբեք էլ չեն գա ձեր դուրս, չեն գա ձեզ մոտ։ Եվ դուք կդառնաք ձեր ընտանիքի պաշտպանը։ Գիտեք, հարցերը շատ են եւ անընդհատ էլի, ուրեմն մեզ միանում են նորարար մարդիկ իրենց հարցերով, բայց եկեք իմ աշխատենք։ Եկեք աշխատենք, ես խոստանում եմ, որ մյուս մեր հանդիպման ժամանակ ես կպատասխանեմ բոլոր մնացած հարցերին։ Ոչ ոք դուրս չի մնա մեր աշխատանքից։ Հիմա պետք է խնդրեմ, որ հարմար դիրք ընդունեք էկրանների առջև։ Անջատեք հեռախոսները։ Խնդրեք, որ ձեր հարազատները ձեզ չխանգարեն, չշեղեն ձեր ուշադրությունը։ Ձեր ուշադրությունը ինձ հիմա պետք է։ Մենք այն պետք է ուղղենք ձեր հոգողորքը։ Հարմար դիրք ընդունեք, հարմար տեղավորվեք։ Սովորական աթոռին, բազկաթոռի մեջ կամ բազմոցի։ Հարմար է այն դիրքը, որի մեջ ձեր մարմինը հանգիստ է, դուք ձեզ ունեք անվտանգ ապահով եւ ոչինչ ձեզ չի խանգարում։ Հույսով եմ, որ արդեն հասել եք այդ վիճակին։ Եվ այդ դեպքում ուշադիր նայեք իմ աչքերին։ Մի քանի վայրկյան ընդամենը։ Եվ կարող եք աչքերը ձեր փակել։ Կարող եք փակել, թեկուզ կարող եք աշխատել բաց աչքերով։ Ձեր փոխարեն ես կնախընտրեի աշխատել փակ աչքերով, որպեսզի լույսային ճառագայթները չխանգարեն։ Աչքերը փակում եք ոչ թե քնելու համար, այլ արթնացնելու ձեր մեջ ձեր հզոր պաշտպանական ուժերը։ Եվ ընդհանրապես ես տրված ազատություն։ Կարող եք ընդունել այն դիրքը, որ ձեզ հարմար է։ Կարող եք պարկել, կարող եք վեր գնալ և գնալ ընդհանրապես, թեկուզ ես եղրի ձեր փոխարեն, ես լինեի, չէ, մինչև վերջ կսպասեի։ Որովհետև դուք հիմա ստանում եք մի լիցքը, որը կօգտագործեք ձեր կյանքը փոխելու համար։ Վերականգնելու ձեր ուժերը, կարգավորելու ձեր հզոր հնարավորությունները, որոնք ուծե արգելակված են։ Մեր բոլոր պահեստային հնարավորությունները գտնում են հոգու խորքում, շատ խորը, երբ մենք չենք էլ կարողանում օգտագործել, մարդը զարգանում է, առաջ է գնում։ Հետո հիվանդանում է, դառնում հաշմանդամ, հետո մեռնում և չէր իմանում, որ ուներ բոլոր հնարավորությունները այդ հիվանդություններից դուրս գալ, օրգանիզմը ամրացնելու և երկար ապրելը։ Իսկ մենք գիտենք ինչ պետք է անել։
Այն այդ դուք հարմար դիրք եք ընդունել։ Բաց թեփակ աչքերով միևնույն է։ Եվ արդեն պատրաստ եք աշխատելու։ Ինձ հետ։ Ինչ եմ ես ձեզանից սպասում։ Ոչինչ պետք չի անել։ Որտեղ երբեմն կարելի է հերոսական ճիգեր գործադրել եւ արդյունքը կլինի զրոյական եւ հակառակը։ Ոչինչ չանելով կարելի է հասնել ամեն ինչի, այս բառին, որտեղ դուք ոչինչ չեք անում, էլի շնչում եք հանգիստ, ազատ եւ չեք խանգարում, որտեղ թոքերը հիանալի կատարել իրենց ֆունկցիան։ Ոչինչ չանելով թույլ որ ձեր սիրտը աշխատի ռիթմիկ հավասար։ Ոչինչ չանելով դուք կարող եք ստանալ այն, ինչ ձեզ անհրաժեշտ է, ձեր կյանքը փոխելու, ձեր օրգանիզմը ամրացնելու, ձեր նյարդերը կարգավորելու, ձեր ինքնազգացողությունը հիանալի դարձնելու, վերացնելու բոլոր վախերը, տագնապները, կապչան մտքերը, տխուր տրամադրությունները, խոճապի գրավները։ Ոչինչ մի արեք, նույնիսկ մականները մի թուլացրեք, դրա կարիքը չկա։ Ուղղակի եք հանգիստ, ազատ, անկաշկանդ, զգացեք ձեզ ապահով։ Որից եմ կրկնում, մկանները պետք չի շատ թուլացնել, հետո երբ ընթացքում ձեր մարմնի բոլոր մկանները ինքնուրույն կհանգստանան, ռելաքսացիայի կենթարկվեն, դուրս գան լարվածությունից մենք միայն դա կողջունենք։ Իսկ հիմա ընդամենը հանգստացեք։ Ընդամենը մի խանգարեք ձեզ, մի խանգարեք այն բնական պրոցեսներին, որ այս պահին սկսում են ձեզ մոտ, և դուք աշխատում եք ինձ հետ, երբ հարմար դիրք եք գտել, երբ շնչում եք, գնալով ավելի դանդաղ հանգիստ, և ոչինչ ձեզ չի խանգարում, ոչ մի ձայն, ոչ մի աղմուկ։ Թեկուզ և դուք կարող եք լսել ամեն ինչ կատարվում է ձեր շուրջը և զգալ, միայն դա ձեզ համար հետաքրքիր չէ։ Ինչու ինչ-որ բան լսել, եթե դուք այս պահին կարող եք փոխել ձեր ճակատագիրը։ Եթե ձեր ճակատին գրված է, որ պետք է հիման տանաք, բարդանա ձեր վիճակը։ Եվ ինչ-որ վատ բաներ են սպասում, հիմա դա կարող եք փոխել, կարգավորել, բարելավել, ապրել առողջ կյանքով և երկար, արդյունավետ ու կոմֆորտային կյանքով, հեշտությամբ հաղթահարել ստրեսային վիճակները, ամենատարբեր։ Մարդկանց 70%-ը երբ հանդիպում են բացասական ստրեսներին, դեֆորմացիայի ենթարկում, իրենց հոգեկանով, իրենց օրգանիզմով ամբողջ, 30%-ը անհատների կարողանում են այդ ստրեսային էներգիան ուտիլիզացիայի ենթարկել և օգտագործել թռիչքի համար, հաջողության համար, էլ ավելի ամրանալու, առողջանալու։ Ես ուզում եմ, որ դուք 70%-ից անցնեք այդ 30-ի մեջ։ Եվ ես գիտեմ ինչպես դա անել։ Դուք էլ գիտեք ձեր հոգու խորքում, բայց չգիտեք, որ գիտեք։ Իսկ երբ որ իմ օգնությամբ գիտակցեք այն ինչ գիտեք, բայց մոռացել եք կամ չգիտեք, որ գիտեք, ամեն ինչ ձեր կյանքում կփոխվի, եւ դուք կարող եք հասնել նրան, ինչի մասին երազում եք։ Եվ ապրել առողջ կյանքով։ Հիմա մի խանգարեք ձեզ, թույլ տվեք, որ ձեր ճակատը դառնա հարթ, ազատ լարվածությունից, ազատեք ձեր աչքերի կոպերը լարվածությունից, եթե փակվել են, կսոսնձվել միմյանց և դա լավ է, այդ դեպքում նույնիսկ աչքերը բացելու ցանկությունը չկա։ Միշտ երբ մենք փորձում ենք հանգստանալ, փակում ենք աչքերը, որպեսզի հեռանանք
ռեալությունից եւ այնքան դաժան, այնքան ցավեր լինում, այնքան դժվարություններ լինում։ Հեռանում եք ուղղակի եւ վերջ։ Հետո դուք եք որ ձեր այտերը հանգստանան։ Խորհուրդ եմ տալիս շնչել կիսաբաց շրթունքներով։ Եվ այդ դեպքում այն 46 մկանները փոքրիկ որ շրջապատում են ձեր բերանը կսկան հանգստանալ։ Դիզդա հաճել են և դեմքը հանգիստ է, առանց լարվածության։ Հետո հանգստի ալիք հանձնում ուսերով, ուսերը մի փոքր իջնում են ցած, հետո ձեր ձեռքերով, կսկավան դակով, որովայնապատով, երբ ամբողջ մարմինն ես ուզում հանգստի մեջ, էլի մի հաճելի երևույթի առաջ գալիս, ձեռքերից մեկ ծանրանալ, կարծես քնում են ձեռքերը, իրենց կյանքով են ապրում, ծանրանում է այդ ձեռքը, ծանրանում է ձախը, դուք ավելի լավ եք զգում ինչպես են ձեր ձեռքերը շփվում, ձեր ոտքերի այդքան բազմոցի հենարանի, ծանրանում են ձեռքերը, դա հաճելի զգացում է։ Մեր աշխատանքի ընթացքում դուք հաճախ կլսեք այդ հաճելի բառը։ Իսկ մարդը պետք է հաճույքներ ստանա այդ կյանքից։ Ո՞րն է պետք մոխրագույն, ամենօրյա անհետաքրքիր կյանքը։ Այս կյանքում պետք է լինեն վառ հաճույքներ, ժպիտ, ծիծաղ, ուրախություն։ Սովորեք ժպտալ, եթե նույնիսկ դեռ ցավում է։ Սովորեք ժպտալ, եթե նույնիսկ դեռ տխուր եք։ Երբ աշխատում ենք, միասին, ովքեր չեն կարողանում նստել կանգնում են, ովքեր չեն կարողանում կանգնել քայլում են, ովքեր չեն կարողանում քայլել վազում են, ովքեր չեն կարողանում վազել, կարողանում են թռչել եւ դա ձեր մտքի թռիչքն է, ձեր հոգու թռիչքն է։ Հիմա երբ դուք հարմար դիրք եք ընդունել, ուզում եք ինչքան հանգիստ է ձեր մարմինը, ինչքան ազատ եք սկսել շնչել, հանգիստ է սրտի աշխատանքը, ձեռքերը դարձել են հաճելի ծանր, ծանրացել են ձեր ոտքերը, դա հաճելի զգացում է։ Եվ ոչ մի ձայն, ոչ մի աղմուկ, շշուկ այս պահին չի գրավում ձեր ուշադրությունը, փոխարենը լավ լսում եք իմ ձայնը, ամեն իմ խոսքը ունի ձեզ համար բուժական նշանակություն, որովհետև ասում է ձեր հոգու ամենախորը շերտները, անկյունները, եւ բորբոքում է այնտեղ ձեր առողջության ծրագրերը։ Այդ դեպքում ձեր օրգանիզմը սկսնարտարը ինչպիսի նյութեր, փոքր քանակությամբ, բայց շատ կարևոր, եւ այդ նյութերը կարգավորում են ձեր հոգեկան վիճակը, կարգավորում են ձեր ներքին օրգանների աշխատանքը, ու այն ներքին լարվածություն, որ առաջացել էր ձեզ մոտ այն անհաշտությունը, որը դուք երկար ժամանակության արդեն ապրում եք, այս բանին սկսում է անցնել, ձեր բոլոր հոգեկան ուժերը սկսում են աշխատել ներդաշնակ, իրար օգնելով, իրար փոխարինելով, իսկ դա արդեն հոգեկան առողջություն է, իսկ այդ պայմաններում ձեր վրա թափվում են ձեր բոլոր գանգատները, վախերը, տագնապները, կպչուն մտքերը, տխուր տրամադրությունները, ընդհանուր թուլությունը, ցածր աշխատունակությունը, տարբեր ցավերը, ճնշման տատանումները, սպազմերը, լարվածությունը, ինչ վատ խոսք է չէ, լարվածություն, ամեն երկրորդ դրա մասին է խոսում, այմ այդ լարվածությունն է անցնում և փոխարենը գալիս է ինչ, հաճելի հանգիստ, հավասարակշիռ վիճակ և վստահություն, ինչը այսօր շատերի մոտ պակաս է, վստահություն, բոլոր վախերի տակ կա այդ վստահության պակաս է,
մտածում ենք վստահությամբ։ Ուժեղ ձեռքներ, կայունություն։ Ուզում եք ձեզ հանգիստ ու լավ։ Եվ մեր աշխատանքը շարունակվում է։ Հիմա ես պետք է խնդրեմ, որ դուք ակտիվացնեք ձեր հիշողությունը և ձեր վառ երևակայությունը։ Հիշեք մի պահ ձեր կյանքից և մի տեղ, որտեղ դուք ձեզ զգացել եք երջանիկ, որտեղ դուք ձեզ զգացել եք շատ լավ, չէ՞ որ ելնում այդպիսի օրեր, երբ նույնիսկ գուցե պատճառ էլ չկա, բայց այնքան թեթև ես քեզ զգում, այնքան լավ ես քեզ զգում, որ ոչինչ քեզ չի խանգարում, ունենալու լավ տրամադրություն բարձր, և հանկարծվում ես, որ աշխարհի ամենաբարի մարդն ես, և ցանկանում ես, որ բոլորն էլ ունենան լավ տրամադրություն, պատրաստ ես բոլորին օգնել։ Հիշեք այդ տեղը, երբ է դա եղել։ Երբ է դա եղել։ Գուցե դեռ շատ փոքր էիք։ Գուցե ավելի հասուն հասակում, և դա էական չէ։ Հիշեք այդ տեղը և այդ ժամանակ, երբ դուք ձեզ զգացել եք լավ, զգացել եք ձեզ երջանիկ։ Գուցե դա մեկ օր է տևել, գուցե մեկ ժամ, կարևոր չէ։ Հիշեք, ես էլ կհիշեմ իմը։ Հիշեմ մի պահ, երբ զգացել եմ ինձ երջանիկ, և որտեղ եմ զգացել ինձ երջանիկ։ Սուզվեք ձեր հիշողությունների մեջ։ Եվ դա դժվար չէ անել։ Եթե նույնիսկ համարում եք, որ ձեր կյանքը այնքան էլ հաջողակ չէ, էլի եղել է դա, մեկ օր, մեկ ժամ, 5 րոպե, հիշեք հիմա, երբ հարմար տեղավորվել եք էկրանների առջև, հանգիստ է ամբողջ մարմինը, ձեռքերը ծանր են, ոտքերը ծանր են, գուցե ամբողջ մարմինն է ծանրացել, կարծես քնել է ամբողջ մարմինը իր կյանքով է ապրում, առանձին կյանքով, ձեռքերը, ոտքերը, կարծես դե չներ ենթարկվում, պետք է չէ այս պահին։ Եվ գլուխն է հանգիստ, մտքերն են հանգիստ, ոչինչ ձեզ չի ուզում, ոչինչ չի անհանգստացնում, ու ոչինչ ձեզ չի խանգարում։ Որովհետև դուք այս պահին սուզվել եք խորը ձեր հոգու խորքը, սուզվել եք այդ կախարդական դուրը ձեր ձեռքին, որպեսզի այնտեղ կորզեք ձեր գանձերը, թանկարժեք ձեր պաշտպանական ուժերը, ներքին ռեսուրսները, հետո կբերեք դեպի մակերեսին կուքուրագործեք ու կամրացնեք ձեր առողջությունը, կհաղթարեք ձեր դժվարությունները, ձեր հիվանդությունները, կապրեք առողջ մարդու կյանքով, կապրեք կոմֆորտային, դա կրկիր։ Իսկ հիմա հիշեք այդ տեղը, այդ ժամանակը։ Եվ չեք կասկածում, որ արդեն գտել եք։ Ես էլ եմ գտել։ Հիմա ակտիվացրեք ձեր ներքին տեսողությունը, այդպես էլ կա, այդպիսին է։ Նայեք ով կա այդտեղ, ով կա առջևում, կա հետևում, ով կա վերևում, ներքևում, անչափ զախից, ինչ առարկաներ կան։ Մենակ եք դուք այդտեղում, թե էլի մարդիկ կան ձեր հետ։ Եվ ես չգիտեմ որտեղ եք դուք այս պահին գտնվում։ Ձեր հիշողությունների մեջ։ Ես չգիտեմ ինչ ժամանակի մեջ եք, տարբեր մասն է, ձմեռը թե ամառ, գարունը թե աշուն, չգիտեմ որ որ ժամն է, ցերեկ է թե գիշեր, առավոտ է թե երեկո,
ներսում եք ինչ-որ բնակարանում, թե դրսում փողոցում, թե բնության գրքում, գուցե ծովափի, գուցե լեռներում, ու էլի ով կա ձեր կողքին, մենակ եք թե շրջապատված եք բազմաթիվ մարդկանցով, կամ մեկը կա ձեր կողքին ու սիրում եք ու սիրված եք, և գույները որոշեք այդ տեղի, իսկ հետո հնչյունները, այդ տեղի կյանքի երաժշտությունը, ինչ մեղեդի է հնչում, ինչպիսի ձայներ կա, ուսե բնությամբ, կրճուներից ըլբալոց, քաղաքի հնչյուններ, ինչ-որ խոսակցություն, էլ ինչ-որ երաժշտություն, սիրած երգ, հիշեք, դա շատ հաճելի է։ Հետո եթե եղել են բուրմունքները տեղում, հիշեք այդ բուրմունքները, բուրմունքները ընդհանրապես ունեն շատ կախարդական հատկություն, կարծես ժամանակի մեքենալին են, բավականին մեծ, նույնիսկ ամբոխի մեջ, ծանոթ մարդու օծաներիքի բուրմունքը զգալ, միանգամից տեղափոխում ես այդ ժամանակի մեջ, միանգամից նորից հանդիպում ես այդ մարդու հետ ու հիշողություններում, ումից զգացել ես այդ բուրմունքը։ Ուցե դրանք բնական բուրմունքներ են, ծաղիկների, իսկ հիշում եք ինչ բուրմունք կա, հենց նոր քաղաց խոտի, իսկ ուցե դա բուրմունքն է ձեր տատիկի կամ մայրիկի կարկանդակի, իսկ եթե դա կապված էր նաև ուտելու հետ, այդ տեղում ինչ-որ բան եք կերել, ուցե հիշեք նաև համը, ձեր լեզուն, ձեր շրթունքները հիշում եք դա։ Գտնվեք այդ տեղում էլի որոշ ժամանակ, այդ ժամանակի մեջ և այդ տեղում, որտեղ ձեզ զգացել եք երջանիկ։ Եթե նույնիսկ ինչ-որ բան կտրվում է, մի վախեցեք, հետո նորից կվերադառնաք, էլի կգտնվեք այնտեղ։ Եվ ամենակարևորը, հիշեք այդ տեղի հույզերը ձեր դրական էմոցիաները, հիշեք ձեր ուրախության աստիճանը, հիշեք ձեր ցնծությունը, հիշեք ինչ բարձր տրամադրություն ունեիք, ամբողջ աշխարհը ձերն էր, երկուսը սիրում էիք և սիրված էիք, հիշեք և նորից վերապրեք այդ դրական հույզերը, հենց հիմա նորից վերապրեք, գտնվելով այդ վայրում, այդ տեղում և այդ ժամանակի մեջ, նորից վերապրեք այդ ցնծությունը, այդ երջանկությունը, գիտեք ինչքան ուժ կա ձեր դրական հույզերի մեջ, ինչքան կարևոր նյութեր այս պահին արտադրում ձեր ուղեղը, էնդորֆիններ, կեպալիններ, նյութերը, որի ձեր տրամադրությունը դառնում են կայուն, լավը, նյութերը, որոնք դուրս են շպրտում բոլոր վախերը, տագնապները, խոճապի գրողները, կապչուն մտքերը, ձեր գլխացավերը, ճնշման տատանումները,
անքնությունները, եւ բազմաթիվ այլ կանգատներ, նորից վերարտադրեք ձեզ մոտ այդ հույզերը, լցվեք ցնծությամբ, լավ տրամադրությունով, երջանկության զգացումով, երբ այս պահին ձեր ուղեղի ձախ կիսագունդը սահուն կերպով ձեզ է ներկայացնում որանոր հիշողություններ, մեկը մյուսի հետևից, մեկը մյուսից ավելի լավ, հետաքրքիր ուրախ, հենց այդ ժամանակ ձեր ուղեղի աջ կիսագնդի մեջ գնում են հզոր բուժական պրոցեսներ, ատոմային պատերազմ է սկսել, երբ միլիարդավոր ատոմներ գրոհում են այլ միլիարդավոր ատոմներ եւ հաղթում են հիվանդությունները, հաղթում են ձեր դժվարությունները, հաղթում է ողջամտությունը այս պահին, ակտիվացել են ձեր բոլոր վերականգնողական առողջության կենտրոնները եւ այդ դեպքում ձեր բոլոր կանգատները ձեր այս թափում են այնպես, ինչպես ուշ աշնանը ամենաթեթև քամուց հետո ծառերի ճյուղերից օգնում են չորացած դեղին դեղնած տերևները եւ պատուտակաձև թափում են ցած բոլոր ձեր կանգատները վերանում են փոխարենը գալիս է վստահություն, գալիս է ուժ, գալիս է լավ տրամադրություն, գալիս է հոգեկան կայունություն եւ հավասարակշռություն, խորը գիշերային քուն, բարձր աշխատունակություն, առողջության զգացում, դուք պատրաստ եք ապրելու առողջ կյանքով, պատրաստ եք լինելու պաշտպանված եւ հաջողակ այս կյանքում, ապրել հետաքրքիր, արդյունավետ եւ ինչու՞ չէ երկար։ Ծրագրավորվում եք այս պահին հաջողության, առողջության եւ երկար կյանքի։ Եվ դա լավ է, եւ դա այդպես պետք է լինի։ Զգում եք ձեզ հանգիստ ու լավ։ Զգում եք ձեզ լավ, ունեք լավ ինքնազգացողություն, հանգիստ է ձեզ սրտի աշխատանքը, հանգիստ է ամբողջ մարմինը, հանգիստ են բոլոր նյարդերը։ Ամեն մեր հանդիպումից հետո զգում եք ձեզ ավելի ու ավելի լավ։ Ամեն մեր հանդիպումից ձեռք եք բերում նոր թարմ ուժեր, ամրանում է ձեզ օրգանիզմի դիմադրողականությունը, սովորում եք հեշտությամբ փախտարել ձեր ստրեսները, սովորում եք պահպանել ձեր առողջությունը, սովորում եք լինել հաջողակ կյանքում։ Եվ մեր այսօրվա հաղորդումը աստիճանաբար մոտեցավ իր ավարտին։ Բայց երբեք չի վերջանում այնտեղ այն ինչ վերջանում է։ Եվ բոլոր այն պրոցեսները, որ այս պահին ակտիվացել են ձեր մեջ, առողջարար ծրագրերը կշարունակվեն դեռ շատ երկար։
մինչև մեր մյուս հանդիպումը։ Իսկ հիմա սկսում ենք կամաց դուրս գալ այս բուժական հանգստի միջակից։ Դուրս են գալիս վստահությամբ լցված սեփական ուժերի նկատմամբ, սեփական հնարավորությունների ապագայի, նոր թարմ ուժերով, լավ տրամադրությունով, ու էլի վստահ, որը շատ կարևոր է։ Հիմա ես կհաշվեմ 5-ից 1-ը։ Մեկ թվին դուք հեշտությամբ կբացեք աչքեր և կզգաք ձեզ հիանալի լավ։ Եվ այսպես ես հաշվում եմ։ 5 Ձեր մկանները նորից լցում են ուժով, դուք ձեզ եք լավ, շնչում եք ազատ, եթև հանգիստ է սրտի աշխատանքը։ 4 Շնչառությունը ազատ է, ինքնազգացողությունը լավ է, աստիճանաբար ավելի պարզում է ձեր միտքը։ Շատերի մոտ մի հետաքրքիր զգացում կա այս պահին, կարծես արտանում է խորը գիշերային քնից հետո։ Թարմության զգացում կա գլխի մեջ։ Մարմինը գնալով դառնում է ավելի թեթև, հանգիստ, ազատ, 3 ինքնազգացողությունը լավ է։ Ձեզ ոչինչ չի հուզում, ունեք լավ տրամադրություն։ Ամբողջ մարմինը լի է նոր թարմ ուժերով։ Գլուխը հանգիստ է, սրտի աշխատանքը ռիթմիկ։ 2 Ձեր միտքը գնալով դառնում է ավելի պարզ, տրամադրությունը լավ է, կատարեք խորը շունչ, արտաշնչեք և 1 թվին հեշտությամբ բացեք աչքերը, և դուք ունեք հիանալի ինքնազգացողություն, լավ տրամադրություն։ Զգում եք ձեզ ուղղակի լավ, և դա լավ է, դա այդպես պետք է լինի։ Մեր այսօրվա հանդիպումը մոտեցավ իր ավարտին։ Ես ձեզ ցանկանում եմ քաջ առողջություն։ Եղեք ուժեղ այս կյանքում, պահպանեք ձեզ։ Ցտեսություն։ Մինչ մյուս հանդիպում։